Հայաստանի Հանրապետության նախագահի, վարչապետի եւ մյուս պաշտոնատար անձանց սոցիալական պաշտպանության երաշխիքները ամրագրվում են նոր օրենքով։ Պետական պաշտոններից զբաղեցրած անձանց սոցիալական երաշխիքների մասին օրինագիծը կառավարության վերջին նիստի ընթացքում հավանության արժանացավ եւ ընդգրկվեց ազգային ժողովի օրակարգում։ Նախագահի համար սահմանվեց, որ աշխատակազմի աշխատակիցների քանակը չի կարող գերազանցել 180, իսկ պահուստային ֆոնդը չի կարող գերազանցել 75 միլիոն դրամ։ Թե ինչու կրճատվեց աշխատակազմը, դա նրանից էր, որ նոր սահմանադրությամբ էապես փոխվել են եւ նվազել են հանրապետության նախագահի որոշակի լիազորություններ։ Պաշտոնաթող նախագահի համար նշանակվում է կենսաթոշակ, եթե նա այլ պետական պաշտոն չի զբաղեցնում, որի վարձատրությունը ավելի մեծ է, քան կենսաթոշակի չափը, սակայն բացառությամբ այն դեպքերի, երբ նախագահը պաշտոնանք է արվել կամ հրաժարական է տվել։ Այդ կենսաթոշակը սահմանվում է նրա պաշտոնային դրույքի չափի 70% չափով, եւ եթե հետագայում նախագահի տրվող վարձատրությունը բարձրացվի, այս կենսաթոշակը եւս կհաշվարկվի։ Վարչապետի աշխատակազմի անդամների թիվը նոր նախագծի համաձայն չպետք է գերազանցի 600 հոգին, իսկ պահուստային ֆոնդը չի կարող գերազանցել 150 միլիոն դրամ։ Նախագահի նստավայրը կլինի Երևանի Մաշտոցի Պողոտայի 47 հասցեում, իսկ վարչապետի նստավայրը Բաղրամյան 26 հասցեում, եւ նախագահի եւ վարչապետի հանգստյան առանձնատունը կգտնվի Սևանում։ Նրան տրամադրվում է նաեւ հատուկ նշանակության ավտոտրանսպորտային միջոց եւ հատուկ սարքավորված ինքնաթիռ կամ ուղաթիռ, որը որ կարող է նաեւ վարչապետի որոշմամբ այլ բարձրաստիճան պաշտոնատար անձիկ եւս օգտվեն։ Նոր նախագծով պահուստային ֆոնդ կարող են ունենալ նաեւ սահմանադրական դատարանի եւ ազգային ժողովի նախագահները։ Օրինակ ազգային ժողովի նախագահին եւ նույն սահմանադրական դատարանի նախագահին տրամադրում է ծառայողական առանձնատուն Երևան քաղաքում։ Ազգային ժողովի պահուստային ֆոնդ տրվեց, որը չէր կարող գերազանցել 50 միլիոն դրամը։ Անահիտ Անտոնյանի խոսքով նախագիծը ամբողջովին համապատասխանեցվել է սահմանադրությանը։ Հիմնական սահմանության բարեփոխումների իմաստը որն էր, որ գործադիր իշխանության երկվությունը ավարտվեց, այսինքն չկար գործադիր իշխանության մի լիազորություն, որը կատարի եւ նախագահ եւ կառավարությունը։ Ներկայումս գործադիր իշխանությունը լիովին իրականացվում է կառավարության կողմից խորհրդանի վերահսկողության ներքո, եւ այդ պատճառով բնականաբար վարչապետի լիազորություններն են շատանում, դրանից ելնելով վարչապետի աշխատակազմն է մեծանում, եւ ճիշտ կլինի, որ աշխատավարձն էլ բնականաբար բարձրանա։